Արցախից բռնի տեղահանված բազմաթիվ քաղաքացիներ սոցցանցերում անհանգստություն են հայտնում կառավարության տրամադրած աջակցության բաշխման վերաբերյալ։ Խնդիրները հիմնականում անչափահասներին գրանցելու հետ է կապված։ Մենք Արցախից գալուց բայք կամ գորիշ չէ գրանցվել։ Հիմա որ եկանք հաստատվեցինք Հրազդանի Սոլակ գյուղում, մեզ այստեղ նորից գնացինք միգրացիոն Հրազդանի սոցապ։ Ընտեղ ասեցին, որ հերիքա, որտեղ որ մնում եք, այդ համայնքապետարանում գանցվեք հերիքա, կտան գումարները։ Եվ այդպես նայեցինք, ոչ մի գումար չկար, զանգեցինք Երևանի միգրացիոն ու ասացին, որ դուք շահառուչ եք, ռեգիստրում դուք չկաք, պիտի գաք գրանցվեք, ու երեք գնացին գրանցվեցինք։ Նանարին տեղեկացրել են, որ կառավարության աջակցությունը կարող են ստանալ 10 օր անց։ 100 հազարականները ստանալու հետ կապված խնդիրներ է ունեցել նաև Տաթև Բաբայանը, ինքն ու ամուսինն արդեն ստացել են, երեխաները ոչ։ Ընտանիքս 4 հոգուց է բաղկացած, մեր ընտանիքում երեխաներս անչափահաս են երկուսն էլ, իմ ամուսնուս գումարը արդեն հաշվի վրա կա, բայց երեխաներինս չկա, քանի որ փաստաթղթերը բոլորը չլինելու պատճառով չեմ կարողացել գրանցել։ Լինում են նաև դեպքեր, որ պետական ռեգիստրում գրանցվելուց հետո էլ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում առկա հաշվառման ցանկում բնակիչները ստուգում են տվյալները, բայց չի լինում։ ABC մեդիային թեժգծից տեղեկացրել են, որ տվյալները գրանցելու վերջին օրն այսօր է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության վերջին տվյալներով 95200 անձ արդեն ստացել է 100 հազարականները։ Փաշինյանն էլ հայտնել է, որ տեղահանվածների առաջնահերթ ծախսերը հոգալու ֆինանսական նոր ծրագիր է սկսվում։ Նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների ընթացքում բացի բնակության ու կոմունալ ծախսերի համար նախատեսված գումարներից պետական բյուջեից յուրաքանչյուրին կհատկացվի 50 հազարական դրամ։ Անիա Բաղյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։